Երկար ժամանակ մենք ունենք մեկ հոգի, հա, վարակված, եւ ես ճիշտ ասած խորքում մտածում եմ ռուսերեն ասած պրանիսյոտ, այդ մի հոգին կլնի եւ բան, բայց այդպես չեղավ եւ հիմա 84 հոգի է։ Հիմա արդեն ցավոք արդեն 102 հոգի, բայց ունի առանձնահատկություն։ Եվ առանձնահատկությունն այն է, որ մենք այս 102 հոգու 75%-ը երկու աղբյուրից են, առաջին աղբյուրը Էջմիածնի միջադեպի հետ կապված մարդիկ եւ երկրորդ աղբյուրը արտադրամասի հետ կապված մարդիկ, այսինքն մեր վարակվածների 75%-ը մոտավորապես վարակվել է երկու տեղում։